խոսում են ոստիկանության ներկայացուցիչների հետ։ Փորձում են գողանալ մեզանից մեր ապագան, ստեղ էլ նույն Օսիպյանական, Վովա Գասպարյանական ոստիկանները բղավելով քաղաքացիների վրա փորձում են ինչ-որ տոնայնություն կամ ինչ-որ սադրանք ստեղծել, մեզ են ասում, որ սադրում ենք, հանգիստ կանգնացեք, մենք ստեղ ոչ մի բան չենք անում։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը եղբայր ներողություն լինել չի կարող։ Ներողություն եղբայր։ Ուրեմն առաջինը, սահմանադրությունը կեղծված է, Նիկոլ Փաշինյանը իշխանության եկավ, բոլորս կողմնակից էինք, որ հեռանար Սերժ Սարգսյանը, բայց Սերժ Սարգսյանը դա դեմք չի, մարդ չի, դա երևույթ է, դա համակարգ է, այսինքն բոլորս դուրս ենք եկել Սերժիզմի դեմ։ Նա առաջի հերթին պետք է փոխել սահմանադրությունը։ Ծածկելով, ծածկա դմփոց անելով անցկացրել Սերժի ամենակարևոր ու թալանչի օրենքը։ Դա պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգն էր։ Նա առաջի քայլը դրանով արեց։ Հիմա էլ այդ չինովնիկներին ջերմուկից կանչել է, իբր թե քննարկումներ են անում, ում հետ է քննարկում անում։ Սա համայն հայկական հարց է։ Սա հայերը պետք է որոշեն։ Պիտի ես որոշեմ իմ ապագան, Երևանում ապրելով։ Իմ փոխարեն ոչ մեկ չի կարող որոշել, ամուրսարը պիտի շահագործվի։ Թե ոչ, ես հայոց հանուն ազգի յուրաքանչյուրիս քայլը հայ նախաձեռնության հիմնադիրն եմ։ Կոստանյան հրայր, կարևոր չի, ես էլ որպես շարքային քաղաքացի եմ եկել, ես չեմ եկել ստեղ ներկայանալ կամ ինչ-որ մի բան անելու։ Բոլոր ես հազար ներողություն, բոլոր վերլուծաբանները, մասնագետները խեղաթուրում են փաստերը, խոսում են ներդրումների մասին, ինչ ներդրման մասին է խոսքը, երբ որ մոտավորապես 4.5-ից 5 միլիարդ դոլարի ոսկի պիտի տանեն, դրա դիմաց 428-450 միլիոն դոլար պետք է ընդամենը պետ բյուջե գա։ Ինչ ներդրման մասին է, եթե Ադրբեջանի չափը չկանք, Ադրբեջանում 60-ից 70%-ը Ադրբեջանում, եթե շահագործումա նավթային որևիցե պաշար կամ ինչ-որ մի բան, 60%-ից ավել հարկապետությանը մեվ անանում վճարում։ Սա թալան է, սա միջազգային են, որ միշտ եղել է Հայաստանի Հանրապետությունում ներկա, արտաքին կառավարման ճնշումների ներքո գործողություններն են։ Նիկոլ Փաշինյանն էլ իր ժողովրդի ձայնը չի լսում, ազգի ձայնը չի լսում, Սերժիզմը շարունակում է։ Ու ես այսօր հրապարակավ հայտարարում եմ, եթե ինքը չստափվի, ինքը արժանանալու է Սերժ Սարգսյանի ճակատագրին, բայց դեռ կառավարությունը որոշում չի կարող։ Շատ ավելի վատ։ Ուրեմն կառավարությունը վաղուց պիտի այդ հարցի շուրջ որոշումը կայացներ, առաջի պատճառը հիմա լսեք ինչի, որովհետև Սերժ Սարգսյանը տարի 6 ամիս առաջ հերացել է, հետևաբար Սերժիզմը հերացել է եւ նրա հետ կապված բոլոր հարցերը պետք է հեղափոխության օրենքների համաձայն լուծվեին։ Ինչ հղումներ են կատարում սահմանադրության վրա, Սերժի գրած սահմանադրության վրա հղումներ են կատարում։ Եթե մերժել ես Սերժին, ուրեմն մերժում ես այս սահմանադրությունը, նոր հանրաքվե ես անցկացնում, սահմանադրությունը փոփոխություններ ես անում եւ սահմանադրությունը պարտադիր պետք է համապատասխանեցված լինի անկախության հռչակ